Հուլիսի 12-ին հայ-ադրբեջանական սահմանին Տավուշի հատվածում բախումներ են սկսվել։ Հետաքրքիր է, որ առաջին պաշտոնական տեղեկությունը հայտնեցին Ադրբեջանից։ Ըստ Ադրբեջանի պաշտպանության նախարարության, Հայաստանի զինված ուժերը Թովուզի ուղությամբ դիրքեր գրավելու նպատակով հարձակման են անցել, գործի դնելով նաև հրետանին։ Ուշադրություն էր գրավում այն փաստը, որ Ադրբեջանի պաշտպանական գերատեսչությունը խոսում էր երկու կողմերի զոհերի մասին։ Սովորաբար Ադրբեջանը հնարավորինս թաքցնում կամ փոքր չափաբաժնով է երկրի հասարակությանը մատուցում իր կորուստները, ուստի կարելի է ենթադրել, որ Ադրբեջանի զինված ուժերն մեծ կորուստներ են կրել։ Հայկական կողմը հավաստիացնում է, Ադրբեջանի բանակից անհասկանալի պատճառներով ՈՒԱԶ մակնիշի ավտոմեքենայով Հայաստանի սահմանը խախտելու փորձ են կատարել։ Ըստ պաշտոնական հաղորդագրության, հայկական կողմի նախազգուշացումից հետո ադրբեջանցի զինծառայողները թողնելով ՈՒԱԶ մակնիշի ավտոմեքենան վերադարձել են իրենց դիրք, սակայն մոտ 1 ժամ անց կրկին փորձել են գրավել հայկական դիրքը, կիրառել հրետանային կրակ, սակայն հետ են շպրտվել։ Հայկական կողմը կորուստներ չունի։ Ադրբեջանը շուտով հայտարարեց 3 սպանվածի մասին, իսկ այն, որ հայկական կողմը կորուստներ չունի, կարծես մեծ անհանգստություն էր պատճառում Ադրբեջանի ռազմաքաղաքական ղեկավարությանը, ուստի Ադրբեջանում սկսեցին կեղծ հաշիվներից տարածել, թե հայերը 30 և ավել զոհ ունեն։ Մատուցող տեղեկությունը ոչ բոլորին էր հավաստի թվում։ Ադրբեջանցի քաղաքագետներից մեկն օրինակ հայտարարեց, որ Հայաստանում մամուլն ազատ է և այստեղ գաղտնի թաղումներ չեն լինում, նկատի ունենալով, որ Հայաստանն ի տարբերություն Ադրբեջանի իր կորուստները չի թաքցնում։ Ադրբեջանցիների զոհերի մասին տեղեկությունն ու հայկական կողմի զոհեր չունենալու հավաստիացումները բացասական տպավորություն են գործում Ադրբեջանում ու կարծես թե դարձյալ գլուխ են բարձրացնում հորետեսական տրամադրությունները։ Սոցիալական ցանցերում կարելի էր զգալ այս դժգոհությունը, որ սովորաբար արտահայտվում է հետևյալ կերպ. «Հերիք չի, չեն կարողանում գրավել Ղարաբաղը, մի հատ էլ սահմանին կորուստներ ենք տալիս»։ Արդեն հուլիսի 12-ի երեկոյան պաշտպանության նախարարության խոսնակ Շուշան Ստեփանյանը հայտարարեց, թե ադրբեջանական կողմը վերսկսել է հրետակոծել նույն դիրքը 82 միլիմետրանոց ականանետից և տանկից, իսկ ադրբեջանական կողմը հայտարարում է, թե հայկական զինված ուժերը 120 միլիմետրանոց ականանետից Հայաստանի Տավուշի շրջանի գյուղերին սահմանակից ադրբեջանական Աղդամ գյուղին հարվածներ են հասցնում։ Ադրբեջանում նաև մեղադրում են Հայաստանին երրորդ կողմին հակամարտության մեջ ներքաշելու փորձ անելու համար։ Հուլիսի 12-ի երեկոյան որոշ դաթարներով ադրբեջանական կողմը շարունակել է հրետակոծել հայկական դիրքերը։ Առավոտյան ժամերին հրետակոծությունը շարունակվել է։ Ըստ պաշտպանության նախարարության, հակառակորդն ունի լուրջ կորուստներ։ Տոնոյանը հայտարարել է, որ Ադրբեջանի սադրիժ գործողությունների շարունակման դեպքում հայկական բանակին հրահանգավորված են նոր բարենպաստ դիրքեր զբաղեցնել։ Հետաքրքիր է, որ պաշտպանության նախարարության նախկին խոսնակ Արծրուն Հովանիսյանը, հնվելով ադրբեջանական սոցցանցային տեղեկությունների վրա, ադրբեջանական դիրքերի կորուստը ներկայացնում է որպես կատարված իրողություն, այն կարծես թե համահունչ է իրականությանը, իսկ ահա ադրբեջանցիների հայտարարությունները, թե իրենք են դիրք գրավել կամ ամրացված դիրք ոչնչացրել, ուղղված է սեփական հասարակության դժգոհությունը մեղմելու։ Ադրբեջանն արդեն 4 զոհի մասին է հայտնել։ Ադրբեջանում հուլիսի 12-ին ոչ պաշտոնական խողովակներով սկսեցին լուրեր տարածվել, թե պատերազմը սկսվել է, մասնավորապես մարտեր են ընթանում նաև Ղարաբաղյան ճակատում։ Ադրբեջանական հասարակության առավել ռազմատենչ հատվածը կարծես խանդավառված էր նոր պատերազմի հեռանկարով։ Ֆեյսբուքում մի ադրբեջանցի գրել էր, որ եթե այս անգամ էլ պատերազմ չսկսվի, կհրաժարվի Ադրբեջանի քաղաքացիությունից։ Հուլիսի 12-ի երեկոյան Լոկբատանում ցույց է սկսվել, որի մասնակիցները բացականչում էին Ղարաբաղ, Ղարաբաղ։ Նման ցույցերը վարակում են Ղարաբաղը գրավելու գաղափարով տոգորված հատվածին։ Ոստիկանությունը ստիպված է եղել միջամտել, ինչը սովորաբար մեծ դժգոհություն է առաջացնում երկրում։ Առանց այդ էլ ադրբեջանական հասարակությունում այն մտայնությունը կա, թե Ղարաբաղը գրավելուն խոչընդոտում են ալիևները, որոնք ենթարկվում են Ռուսաստանին, և եթե ալիևները չլինեն, իրենք հեշտությամբ կտիրանան Ղարաբաղին։ Բացի այդ, ադրբեջանական բանակի ամենահաղթ, իսկ հայկական բանակի թույլ ու անկազմակերպ լինելու մասին ադրբեջանական քարոշչությունը նման միջադեպերի ու կորուստների հետևանքով սկսում է ճաքեր տալ, ինչը նույնպես հուսահատություն է առաջացնում երկրում։ Հակաիշխանական տրամադրությունների աճը մեղմելու համար Ադրբեջանի ռազմաքաղաքական ղեկավարությունը փորձում է անել ամեն ինչ՝ զոհեր պատճառել հայկական կողմին, դիրքեր գրավել կամ գուցե թե հետ բերել կորցրածը։ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը ազգային անվտանգության խորհրդին նիստ է հրավիրել։ Ադրբեջանում
այս օրերին չեն բացառում, որ երբի ռազմաքաղաքական ղեկավարությունը պատրաստվում է նոր կայծակնային պատերազմի, որի շնորհիվ կարող են նոր տարածքներ գրավել ու դրանով այլևս կկարողանա իր իշխանության դեմ կուտակված հասարակական դժգոհությունը մեղմել, այդ կարծիքին օրինակ քաղաքագետ Զարդուշտ Ալիզադե։ Գործին միջամտել է նաև Թուրքիան, որի արտաքին գործերի գերատեսչությունը հանդես է եկել բարեկամ ու եղբայրական ադրբեջանական ժողովրդին սատարող հայտարարությամբ։ Դրանում ասվում է, որ Հայաստանը դիմում է արկածախնդրության, հանուն ձգտումների, որոնք գերազանցում են սեփական կարողությունները և ստեղծում խոչընդոտներ տարածաշրջանում խաղաղության ու կայունության համար։ Թուրքերի կարծիքով այս միջադեպը Հայաստանի հարցակողական ու ազգայնամոլական մտածողության արտացոլումն է։ Նիկոլ Փաշինյանը Թուրքիայի հայտարարությունը որակել է տարածաշրջանում անկայունություն հրահարելու գործելակերպ։